Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօր մենք հավաքվել ենք քննարկելու մեր անելիքները 1988 թվականի աղետալի երկրաշարժի հետևանքների վերացման կապակցությամբ, և հիշում եք, որ անցյալ տարվա դեկտեմբերի 7-ին Գյումրիում մեր կառավարության արտագնանիստի ընթացքում կայացվեց որոշում ստեղծել աշխատանքային խումբ, որի հիմնական գործառույթը պետք է լիներ հետևյալը. Ինչ նկատի ունենք ասելով երկրաշարժի հետևանքների վերացում, այն իմաստով, որ ինչ ծավալի հետ մենք գործում ենք, որովհետև այո, գիտենք, որ այսօր դեռևս ցավոք սրտի բազմաթիվ ընտանիքներ ապրում են տնակներում, և մենք խնդիր ենք դրել հստակ արձանագրել, թե ինչպես ենք պատկերացնում այդ խնդրի լուծումը, և ճշտել հարցի գինը, այսինքն ինչ ծավալի ֆինանսավորում է անհրաժեշտ դրա համար։ Կա նաև երկրորդ խնդիրը, որ ոչ միայն աղետի գոտին վերացնել զուտ տնակ կամ բնակարան տրամաբանության մեջ, այլև հարցը դիտարկել քաղաքաշինական զարգացման հեռանկարի և տրամաբանության մեջ, որովհետև եթե ուղղակի մենք պրոցեսը դիտարկենք միայն այն տրամաբանության մեջ, թե մարդիկ տնակներում են ապրում, թե ոչ, շատ հնարավոր է, որ մենք այդ մոտեցման արդյունքում ունենանք իրավիճակ, որ մարդիկ տնակներում չեն ապրում, ապրում են բնակարաններում կամ տներում, բայց դրանից Գյումրին և Վանաձորը կամ մյուս աղետյալ բնակավայրերը չեն դադարել աղետի գոտի լինելուց, որովհետև դրանով սահմանափակվել է նրանց քաղաքաշինական զարգացման հնարավորությունը։ Իսկ ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել, որ մեզանում կարծես թե այդքան էլ ընկալված չէ, բայց քաղաքաշինությունը ունի շատ խորը բովանդակային նշանակություն, որովհետև իմ համոզմամբ քաղաքաշինությունը այն կարևոր կառուցակարգերից է, որ ի վերջո ստեղծում է հանրային մտածողության ձևերը, մոդելները, ֆորմաները, և ես օրինակ համոզված եմ, որ մեր ժողովրդի համար մեծագույն նշանակություն է ունեցել Հայաստանում Ալեքսանդր Թամանյանի գործունեությունը, և նրա գործունեության արդյունքում դրվել են ոչ միայն ուղղակի շենքեր կառուցելու որոշակի տրամաբանություն, բայց դրվել է քաղաքակրթական որոշակի վեկտոր, և այդ քաղաքակրթական վեկտորն է այսօր դրված հենց նաև մեր այսօրվա իրականության հիմքում, և ես պատահական չեմ համարում նաև, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության էպիկենտրոնը դարձավ Ալեքսանդր Թամանյանի ստեղծած Հանրապետության հրապարակը, և սա ասում եմ առանց չափազանցության։ Աղետի գոտու վերաբերյալ, մենք այս ընթացքում արդեն մի շատ կարևոր որոշում կայացրել ենք։ Մենք որոշել ենք, որ այն դեպքերում, երբ պետության պարտավորությունը քաղաքացիների նկատմամբ հստակ դեյուրե արձանագրված է, մենք դա արդեն միջնաժամկետ ծախսերի ծրագրով հաստատված 3 միլիարդ հաշվարկվում է մոտավորապես, որ դա 3 միլիարդի ծախս է, մենք այդ 3 միլիարդ դրամը հատկացնում ենք, որպեսզի այդ թեման փակենք մեկ ընդմիշտ։ Իհարկե, այստեղ հարցը չեն կարող ասել, որ վերջնական լուծված է մինչև վերջին դետալը, որովհետև ծագում է երկրորդ հարցը, այդ 3 միլիարդը ինչպես պետք է մարդու համար դառնա կոնկրետ գործնական արդյունք։ Մենք եկեք չթաքցրենք, ունենք երկու տարբերակ։ Առաջինը բնակարանների գնման վկայագրերի միջոցով իրականացնել ծրագիրը, և երկրորդը շինարարություն իրականացնելու միջոցով իրականացնել ծրագիրը։ Այս երկու տարբերակները ունեն իրենց առավելությունները և իրենց թերությունները, և մենք այստեղ շատ լուրջ քննարկման հարց ունենք։ Իհարկե, ԲԳՎ-ներով լուծման տարբերակը ունի մի մեծ առավելություն, երբ որ մենք այդ 3 միլիարդը ըստ էության հնարավորինս արագ հասցնում ենք քաղաքացուն, և քաղաքացին ինքը
պարտավորությունը կատարում ենք եւ ինքը արդեն ունենում է որոշակի ճկունություն, բայց կան նաեւ այլ տեսակետներ եւ այդ տեսակետները նույնպես մենք հնարավորինս արագ պիտի քննարկենք, մինչեւ եւ պետական բյուջեի նախագծի վերջնական ձևակերպումը մենք պետք է այդ հարցով արդեն ունենանք վերջնական որոշում։ Մնացածի մասով մեր այսօրվա անելիքը կամ ընթացիկ անելիքը հետևյալն է. Հստակ պատկերացնել աշխատանքի ծավալը, պրոբլեմի ծավալը, արձանագրել լուծման ուղիները եւ հարցը լուծել այնպես, որպեսզի մասնավորապես Գյումրին եւ այն մյուս բնակավայրերը, ովքեր նմանատիպ իրավիճակ ունեն, քաղաքաշինական փակուղուց դուրս գան, որովհետեւ ես կարծում եմ, որ այն իրավիճակը կոնկրետ Գյումրիում, որ մենք ունենք, խնդիրը ոչ միայն այն է, որ մեր հայրենակիցները բնակվում են ոչ պատշաճ պայմաններում, այլև Գյումրի քաղաքը ինչ որ առումով հայտնվել է քաղաքաշինական փակուղում։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք այս փակուղին հաղթահարելու համար։